Հարազատները եւ զինակոչիկները իրար հրաժեշտի խոսքեր են ասում, պայմանավորվում 2 տարի անց հանդիպել նույն տեղում։ Հայրենիքի պարտքը տալու առաջին խումբը մարզից մեկնել է դեռևս հունիսի 14-ին։ Ես իմ եղբայրին ճանապարհում եմ բանակ ծառայության։ Մի քիչ հուզված եմ, բայց մեկտեղ հպարտ, որ գնալու են հայոց բանակին ծառայելու։ Պետք է բոլորին մեկնեն ծառայության։ Նորից եմ ասում, Աստված բոլորին թող պահապանի, աշխայնել խաղացում։ Ապակա զինծառայողներին ճանապարհողները փորձում են զսպել իրենց հուզմունքը, նրանց ոգին բարձր պահելու համար։ Ծնողներից ոմանք երկրորդ զավակին են ճանապարհում բանակ։ Ես մեր տղաներին ցանկանում եմ առողջություն, հաջողություն, հպարտորեն, ոնց որ ճանապարհում ենք, տենց հպարտորեն այստեղ դիմավորենք, քանի որ ես հերոսի մայր եմ, իմ տղա ծառայել է Հադրութում, բարով խելով վերադարձել է մեր հայրենիքը։ Մեր տղաներին են, ինչ ասեմ, քաջությամբ, հպարտորեն, մեծ սրտով մենք ճանապարհում ենք բանակ, խաղ, ծառայություն, անապ երկինք։ Բարով գնաք, բարով հետը, միշտ հիշեք, մեր հաղթանակը ձեզնից է կախված, այս ես ոնց ուղարկում, այս ես ոնց գնացել եք, այդ ես ողջ ու առողջ չեք գալի, պայմանավորվա չէ, դվերսեք շարժվում։ Կյանքի կարևոր փուլ են մտնում զինակոչիկները, առաջիկայում դեռ կընտելանան նոր առօրյային, կամրապնդվեն և կվերադառնան որպես իսկական տղամարդ։ Զգացում չունեմ, այն ամեն ինչ լավ է։ Անհանգստություն կա։ Չէ, չկա անտարբերություն։ Ուղղակի տրամադրվածություն կարող է։ Հա։ Ինքդ ցանկանաս քեզ և քո։ Բարի ծառայություն։ Կապանցի զինակոչիկների հաջորդ խումբը ծառայության կմեկնի հունիսի 29-ին, իսկ Հանրապետությունում զինակոչը կշարունակվի միջև հուլիսի 31-ը։